Ինչպես կգնահատեք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի գործունեությունը։ Ճիշտ ասած, ես չեմ առնչվել, չգիտեմ որ գնահատեմ։ Նորմալ։ Ոչ բավարար։ Տեղյակ չեմ, ինչպես են իրենք աշխատում։ Լավ, իմ կարծիքով։ Ընդհանրապես չեմ գնահատում եւ ընդհանրապես գոյություն չունի կազմակերպությունը կամ ծառայությունը։ Մինչև այսօր բավարար։ Ասեմ, բոլոր երեք պաշտպաններն էլ դրական ազդեցություն են թողել իմ մտածելակերպով։ Ու երևի լավ, որովհետեւ կարևոր համակարգ է ինձ տվում։ Ճիշտ ասած, տեղյակ չեմ ընդհանրապես այդ գրասենյակի գործունեությունից։ Մարդու իրավունքների պաշտպաններից ում գործունեությանն եք ծանոթ։ Անդրեասյան։ Ոչ մեկի։ Ոչ մեկի։ Նախորդինը չէ՞ դրա առաջինին։ Կարեն Անդրես։ Ոչ մեկի։ Դեք ես նույնիսկ չգիտեմ այդ գրասենյակը որտեղ է գտնվում, դրա համար չեմ կարող ասել։ Արդյոք հետևում եք մարդու իրավունքների պաշտպանի ընտրության գործընթացին։ Չէ։ Ոչ։ Չէ։ Ոչ։ Այո։ Ճիշտ ասած ոչ։ Ես քաղաքականությունից հեռու եմ։ Ինչ մարդու իրավունքների մասին է խոսքը Հայաստանում։ Չեմ հետևում։ Դուրս չեմ հետևում, բայց ինչ-որ բան ասենք ռադիո բանով լսել եմ։ Չէ, այստեղ եղակ չեմ։ Չգիտեմ ովքեր են։ Ոչ։ Ձեր կարծիքով բոլոր տեխնատուներից ով է հանրաճանաչ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Տեխնատուների մեջից ոչ ոք։ Չեմ ճանաչում։ Չեմ կարող ասել։ Ոչ մեկի գործունեությանը ծանոթ չեմ։ Հավանաբար Զարուհի Փոստանջյան։ Ճիշտ ասած, այդ տեխնատուներից ոչ մեկին չեմ կարող ընդունեմ։ Երևի թե Զարուհին։ Երևի բացի Զարուհի Փոստանջյանից։